Դուք գիտեք, որ մեր մոտ մարզպետարաններում, մարզերում ամեն մեկը իր չափով է որոշել, մարզային դպրոցի ծրագիրը բոքսի ոնց պետք է լինի, մի մարզում սենց է, մյուս մարզում սենց է, դպրոցը ոնց պետք է լինի, դիրեկտորը սենց է, դիրեկտորը ժառանգաբար է, հետո գալու է աղջիկը, աղջիկը մի հատ ուրիշ կաբինետում անցնելու, ինքն էլ է նույն կաբինետում։ Ինչի դուք որպես նախարարություն այդ նորմատիվներով ֆեոդալիզմը տեղերի չեք սահմանապակում։ Դուք ուղղակի փաստացին ասում եք, հետագայում որ գալիս եք բյուջե, պատմական ոնց եկել է, պատմական դա հաստատում եք։ Ես ասում եմ, դուք այս ոլորտի քաղաքականություն վարողն եք, ինչի ստանդարտներ չեք ներմուծում, ինչի չեք նորմատիվ մտցրել, որ մարզպետները հասկանան, որ չի կարելի, ստեղ դիրեկտորա 7 հատ, ժամ դիրեկտորա 17 հատ պահակա, ասում եք կա նորմա, շատ լավ, կարակ 1385 դպրոցը, ռանգավոր եք 5 խմբի, 4 խմբի, չգիտեմ ինչքան, ու յուրաքանչյուր խմբի համար բազիսային տակ իր անձնակազմ ինչքան պետք է լինի։ Եվ ըստ դրա հետո տակ բազիսային անձնակազմից ինչքան շեղում ունենք։ Եվ հետո տակ ոնց ենք այդ շեղումները անում։ Մի հատ առաջի էտապը օպտիմալացման այդ պետք է լիներ միջև դպրոցի միավորմանը, չէ՞։ Մենք պետք է հստակ ձևակերպենք մարզպետներին այն դպրոցներին, որոնք որ մեր ենթակայության տակ չեն, մի հատ հենց այս կարգի բերեք, որպեսզի հասկանա ինքը ոնց է սկարկի բերում, այս ձեր նորմատիվի հիման վրա իրան ուղարկում եք։